ընկերներ, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում և քրեական դատավորության օրենսգրքերում փոփոխություն կատարելու մասին։ Առաջարկությունը շատ պարզ է՝ ուժը կորցրած ճանաչել քրեական օրենսգրքի 137-րդ 1 հոդվածը և դրանից բխող արդեն դատավորության օրենսգրքում։ Ինչի մասին է խոսքը։ Այս տարի 2021 թվականի հուլիսի 30-ին, երբ որ արդեն տեղի էին ունեցել ազգային ժողովի նոր ընտրությունները և ընդամենը 2 օր հետո պետք է նոր ազգային ժողովը մտներ իր լիազորությունների մեջ, նախորդ 7-րդ գումարման ազգային ժողովը ենթադրում եմ շատ հապճեպ, ընդունել է այս օրենքներում փոփոխություններ, որով փաստորեն քրեականացվել է վիրավորանքը, ծանր վիրավորանքը, զրպարտությունը։ Մեր խորին համոզմամբ նախ ասեմ, որ արդեն իսկ սահմանադրական դատարանում վիճարկում է այս օրենքների սահմանադրականությունը, բայց մեր խորին համոզմամբ այս փոփոխությունները լուրջ հակասություն ունեն և սահմանադրության, և մարդու իրավունքների, ազգությունների պաշտպանության կոնվենցիայի հետ։ Ակնհայտ է, որ օրենսդրությունը չի հետապնդել սահմանադրությամբ սահմանված որևէ նպատակ, այլ ընդամենը փորձում է սպառնալիքով սահմանափակել ազատ խոսքը, հրապարակային քննադատությունը, հատկապես հանրային և հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց քաղաքական գործիչների նկատմամբ։ Հոդվածում օգտագործում են եզրույթներ, որոնք անորոշ են, թույլ չեն տալիս հասցեատերերին համապատասխանել իրենց վարքագիծը։ Հիմնավորման 9-ջանոց հիմնավորման մեջ բազմաթիվ օրինակներ կան, որոնք վերաբերում են և միետի որոշումներին, և ՄԱԿ-ին, և տարբեր կոնվենցիաների, և հատկապես սահմանադրության հետ հակասություններին։ Օրինակ, մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումները, մարդու արժանապատվությունից ներառյալ պատիվը բարի համբավ և մասնավոր կյանքը բխող իրավունքների վերադարձությունը, որպես բացարձակ իրավունք գործնականում կարող են արդարացնել արտահայտվելու ազգության սահմանափակումը միայն իրավաչափ շրջանակներում։ Այստեղ կարծում եմ, որ այս իրավաչափության սկզբունքը ևս խանգարում է։ Գաղտնիք չէ, որ հանրային ծառայության պաշտոն, քաղաքական պաշտոն զբաղեցնող անձինք, նրանց դեմ ուղղված քննադատությունները շատ ավելի սահմանները լայն են, և դա բնական է, որովհետև նրանք հանրության ուշադրության կենտրոնում են։ Եվրոպական դատարանը բազմիցս նշել է, որ հանդուրժողականությունն լայն հայացքները ժողովրդավարության հիմքում են, և արտահայտվելու ազատության իրավունքը պաշտպանում է ոչ միայն ընդհանուր արգումտների համարվող խոսքը, այլ նաև այն արտահայտությունները, որոնք կարող են ցնցող, վիրավորական կամ վրդովեցուցիչ համարվել ոմանց կողմից։ Այստեղ շատ կարևոր է նաև մեր օրենսդրության մեջ փաստորեն մենք ունենք և քաղաքացիական և քրեական պատասխանատվության հստակ տարանջատում, բայց այս պարագայում մենք ունենք և քաղաքացիական իրավական սահմանափակումները, գիտեք, որոնք գործում են, և հիմա քրեականացում է այստեղ ևս խնդիրները առաջացնում։ Բնականաբար այստեղ նաև խնդիր է ընդհանրապես խոսքի ազատությունը և մամուլի սահմանափակումները։ Այս փոփոխություններով ակնհայտորեն մենք այս հապճեպ ընդունված օրենքներով ետ ենք շպրտում մեր իրավական համակարգը տարիներ, և որ երկար աշխատանքների և եվրոպական կառույցների աշխատանքի արդյունքում մենք ապակրիականացրել ենք վիրավորանքը, այսօր վերադառնում ենք կելման դիրքեր ժողովրդավարության շատ սահմանափակ թվով մարդկանց կողմից բաստյոն հռչակված Հայաստանի Հանրապետությունում։ Կարծում եմ տեղ եկեք նաև, որ արդեն իսկ կան միջազգային արձագանքներ այս օրենսդրական փոփոխությանը, հեղինակավոր Freedom House-ի գնահատականը կա, որը իր զեկույցում Հայաստանի Հանրապետության իշխանություններին կոչ է արել, բառացի մեջբերում եմ, անհապաղ դադարեցնել զրպարտությունը քրեականացնող հակասահմանադրական օրենքի կիրառումը, որը Հայաստանում ժողովրդական նորմերից հետընթաց է։
Փորձելով մտնել շատ ավելին նեղ մասնագիտական տիրույթ, ուղղակի կարող եմ ասել, որ այս 9 էջանոց հիմնավորումները բազմաթիվ իրենց հաստարկումներով ապացուցում են, որ 137.1 հոդվածը անհրաժեշտ է ուժը կորցրած ճանաչել, և այս հարցում չընդառաջել ազգային ժողովի կողմից, էապես վտանգելու է ժողովրդավարությունը մեր երկրում և ժողովրդավարական հաստատությունների գործունեությունը։ Ասեմ, որ իմ ձեռքի տակ է նաև Հայաստանի Հանրապետության կառավարության եզրակացությունը 5 էջանոց, որից 1.5 էջը ընդամենը օրենքի մեջ բերումն է, բայց կուզեի այստեղից մի բան կարդալ մեր գործընկերների և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար. Հիմնավորումներից մեկը ինչն է, խոսքը վերաբերում է ընտրությունների շրջանում բռնության վիրավորանքի ատելության խոսքին և այսպիսի մի եզրակացություն, որ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի կողմից իրականացվող նախընտրական քարոշչությունն ուղղված է ընտրողների վստահությունը ձեռք բերելուն, այս գործընթացում առանցքային դեր պետք է կատարի տնտեսական, սոցիալական, պաշտպանական և այլ բնագավառներում քաղաքական ուժերի ծրագրային դրույթների մասին ընտրողների իրազեկումը և այդ դրույթների առարկայական քննարկումը, չբացառելով և այլն սուրքնատական խոսքը։ Մեր վերջին ազգային ժողովի ընտրություններին հետևած յուրաքանչյուր մարդ կվկայի, որ այդտեղ տնտեսական, սոցիալական, պաշտպանական թեմաները մղված էին երրորդ պլան, հենց քաղաքական մեծամասնության ղեկավարի կողմից էին ատելության, բռնության կոչերը հնչեցվում։ Եզրափակելով իմ խոսքը, հարգելի գործընկերներ, կարող եմ հաստատել, որ այս օրենսդրական նախաձեռնությունը կրկնում եմ հապճեպ ընդունված, վերջի պահին ընդունված նախորդ գումարման ազգային ժողովի, ունի մեկ նպատակ. Կալանավորման, քրեական գործեր հարուցելու սպառնալիքով թույլ չտալ, որ հանրությունը, հանրության ներկայացուցիչները, զանգվածային լրատվամիջոցները քննադատեն մեկ մարդու, իսկ օրենքը չի կարող ընդունված լինել մեկ մարդու համար, ես հույս ունեմ, որ մեր արտահայտության նախարարությունը նաև կներկայացնի այս մի քանի ամիսների ընթացքում նման գործերի բնույթը, ում դեմ են հարուցված և ում վիրավորանքի համար են հարուցված, այնպես որ ես առաջարկում եմ լինել խոհեմ Հայաստանի Հանրապետությունը ետ չգլորել այս ձախող օրենքով շնորհակալ։